not pass number, I saw one bit, more million lady in I saw. They are on the net down I said, yes, I can more than one. Yes, say, Arachin Kavar Kutsunis. Pata Kamusian, Skazbunkov. Beren Kentro, Narine, Avelave, Oknekins. Այս փոքրի քրաշքին ուզում եմ հրավիրել ինձ մոտ, արի։ Արի ինձ մոտ, այո։ Ծափ արեք։ Այմա պետք է շատ զգուշ հանեք մոտ 4 թուղթ, որ տեղադրված է այստեղ։ Նախ խառնենք, լավ խառնենք, դու քո ձեռքով խառնիր։ Լավ խառնիր։ Արտյոմ։ Այս պահին խաղարկում են 4 նվեր քարտերը 50,000 դրամանից։ Եվ այսպես հանում ենք մեկ թուղթ, հանեցի, կամուտ ոնց է, լիաննան հանում է թղթերը, հուշադրություն, ծափար, ահա, կարդալ կարողանում ես, թե դեռ ոչ, լավ, միասի կտարդալ, նվեր կարտերից մեկը շահել է Աննա Դեմիրչյանը, խնդրեմ, կարող ենք նկարել, Բայ, բայ։ Սիրելի Աննա, եթե մեզ միացել եք այս պահին ուղիղ կապով, իմացեք, որ առաջին նվեր քարտը ձեր է։ Խնդրեմ, նվեր քարտը կարող եք արդեն հեռացնել և կցել քարտին։ Հաջորդը, Լիաննա, հանեք, արա, հաջորդը։ Ահա, հաջորդ 50,000-անոց նվեր քարտը շահեց Մադլեն Ասատրյանը։ Խնդրեմ, նկարեք։ Այդտեղ նշված է նաև հեռախոսահամարը։ Չեմ կարծում լինեն զուգատիպություններ, քանի որ հեռախոսահամարը նույնպես նշված է, մի հատ ենք անում։ Ծափարենք, ծափարենք հաղթողներին։ Մյուս հաղթողը մեզ մոտ Անահիտ Զարգարյանն է, ծափարենք։ Բայ, բայ, բայ։ Հեռախոսահամարը մեզ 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 Կործում ենք ժամանակը ռացիոնալ օգտագործել։ Շատ հետաքրքիր ազգանում։ Արևիկ Տեր Գորանյան։ Ախր դժվար է ուղիղ պայել, մոտիկից նկարեք։ Ծափարենք շահողին մեր 4-րդ։ Եվ այսպես 4 նվեր քարտերը արդեն խաղարկված են, շնորհավորենք հաղթողներին։ Հանելուներ, եթե մենք չենք հաղթել, ինչ կա բոլի, շնորհավորենք, ծափարենք։ Հիմա Լիաննա ինչ անապարեք, հրավիրեք մեր հոբելիաններից որովից է մեկին, ամենահամարձակներից մեկին, համեցեք, համեցեք, մի գուցենց դուք էլ լինեք հաղթողը, ծափարեք, շնորավորում եք ձեզ Սենեթյան Թոնի արդիվ եվս մեկ անգամ փոքրիքներ, խնդրեմ մի փոքր հեռու կանգնեք, ձեր անունը շտրեք, Կարինեի շնորավորում եք լավագույն մաղթանքներով, Սելի Կարինե այս պահին պետք է ուրեմն խաղարկվի ռոմանտիկ ընթրիկ նովելա մյուզիկոլում 2 անձի համար, այսինքն 5, այո, 5 թուղթ է հանվելու այստեղից, գնացիք, փորձիք, իսկ թվում է մի թուղթը ձերն է լինելը, iPhone-ն եք ուզում, լավ, իսկ թված, Լիաննա Առաքելյան, խնդրեմ նկարեք, համեցեք, Իննա Կլեկչյան, մյուս հատը, հրավիրատոմս ավելի ճիշտ, պետք է հիշեցնեմ, որ հրավիրատոմսի մեջ նաև 5 հոգու համար անվճար մուտք է նախատեսվում, Կարինե Աբրահամյան, ստեղ չի, համարն էլ նկարեք, կարդը վերտ մնաց երկուսը, խարնեք ուզում եք, խարնեք, Վիկտորիա Տեր Սարգսյան, Սարգիսովա, կներեք, Վիկտորիա Տեր Սարգիսովա,
Եվ Լուսինե Թադևոսյան Ձեզ ճանապարհեմ, որ հետո iPhone-ը ինձ ձեռքով բերեմ տամ ձեզ։ Կլինի։ Լավ։ Ես խառնում եմ։ Այմա մեր հյուրերը, որ միացել են մեզ, բայց այսօր որևէ առիթ չեմ նշելու, այդ հյուրերից ինչ-որ մեկին եմ ուզում հրավիրել այստեղ։ Կմոտենաք։ Եթե ոչ, ուրեմն մեր հոբելյարներից ևս մեկը, խնդրում եմ մոտեցեք, քանի որ այս պահին պետք է խաղարկենք արդեն իր մրցանակը։ Ահա, ծափարեք մեր հոբելյարին։ Հոբելյար չեք, ուղակի հյուր։ Ձեր անունը Նելի, ծափարում ենք։ Նելի, պետք է լինեք շատ զգույշ, որտեվ ես բոլոր անունները սպասում են ձեզ։ iPhone XR, այո, մենք չենք սխալվել։ Ամեն ինչ արդար է, անկեղծ եմ ասում։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ նույնիսկ մենք մեր ծննդյան առիթներին չկարողացանք մասնակիցը դառնալ այս գեղեցիկ շնորհակալություն, պարոն Մկրտչյան, շնորհակալություն։ Ինչևէ, խաղարկվում է iPhone XR, նորագույն մոդելը, շատ զգուշ ենք անում։ Ռաֆայել Գասպարյան, բարձր ծափարենք։ Հեռախոսը համար ասենք, բարձրաց է 0-94-55-55-97 հեռախոսը համարի տերը, այսպես ասենք։ Իհարկ է կարող եք հենց հիմա միասին զանգահարում եք։ զանգահարում եք Ռաֆայելի։ Ոնց անենք, որ բարձր լսենք ժողովուրդ։ 0-94-55-55-97 Բարձրախոս Որքան հնարավոր է բարձր։ Ալո։ Ռաֆայել, շնորհավորում ենք, Նովելա Մյուզիկոլը շնորհավորում է ձեզ։ Հավելիչի մասն եմ մտածել։ Համեցեք, մենք սկսում ենք ձեզ, համեցեք։ Ծափարենք ևս մեկ անգամ շնորհակալություն, որ ինձ օգնեցիք։ Հարգելի հյուրեր, չենք ծափարում, տխրեցինք, հա։ Լույսերը արդեն կարող ենք թուլացնել։ Եվ